Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Հանրապետականները ներկայացրել են առողջապահական նոր բարեփոխումը։ Տամբակում մարկային մնացորդներ են հայտնաբերել։ Հաց բերողի վիճակը արդեն բավարար է։ Վանաձորում անհայտ անձինք փոկել են երկդաշինքի քարոշչական պաստառը։ Հայաստանցիները Ռուսաստանում ամենաշատն են խախտում կանոնները։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգները 2017 ֆինանսական տարում կընդունի 50,000 փախստական։ Այդ մասին լրագրողներին հայտնել է վարչակազմի բարձրաստիճան ներկայացուցիչը։ Փախստականների ընդունման ծրագրի նորացումից հետո փախստականների թիվը, որոնք կընդունվեն Ամերիկայում 2017 ֆինանսական տարում, չի գերազանցի 50,000, ասել է նա լրագրողներին։ Նշենք, որ նախագահ Դոնալդ Թրամփի ներգաղթի վերաբերյալ նոր հրամանը ուժի մեջ կմտնի մարտի 16-ին և 90 օրով կկանգնեցնի Իրանի, Եմենի, Լիբիայի, Սիրիայի, Սոմալիի, Սուդանի քաղաքացիների մուտքը Ամերիկա, սակայն ի տարբերություն նախորդ հրամանի Իրաքը ընդգրկված չէ այդ ցուցակում։ Նախագահ Դոնալդ Թրամփը և նրա կինը Մելանիան երկարատև ընդմիջումից հետո բացում են Միացյալ Նահանգների ղեկավարի պաշտոնական նստավայր այցելելու հնարավորությունը։ Պետության ղեկավարի նստավայր զբոսաշրջիկների այցելության ավանդույթին 1805 թվականին սկիզբ է դրել երրորդ նախագահ Թոմաս Ջեֆերսոնը։ Ավանդույթը ընդհանուր առմամբ համարվում է անձեռմխելի, թեև ընդհատումներ պատահել են այդ թվում Սպիտակ տան ղեկավարի փոխվելու ժամանակ։ Թրամփի դեպքում ընդհատումը ձգձգվել է, որքան հայտնի ամենից առաջ այն պատճառով, որ առաջին տիկինը դպրոցական որդու հետ առայժմ շարունակում է ապրել Նյու Յորքում, սպասելով ուսումնական տարվա ավարտին։ Սպիտակ տան մամուլի ծառայությունում հավաստել են, որ էքսկուրսիաները կսկսվեն մարտի 7-ին, ինչպես և պլանավորվում էր։ Դոնալդ Թրամփի վարչակազմը անսպասելիորեն խստացրել է քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ, ինչը հավանության է արժանացել Եվրոպայում Վաշինգտոնի մի շարք դաշնակիցների շրջանում։ Այս գնահատականն է տրված այն հոդվածում, որը հրապարակել է The Wall Street Journal 30-ը։ Ընտրություններում Թրամփի տարած հաղթանակը ուրախություն առաջացրեց Ռուսաստանում և տագնապ Եվրոպայում, բայց այժմ այդ տրամադրությունը սկսել է փոխվել։ Ընտրարշավի ընթացքում և իշխանության փոխանցման շրջանում Թրամփը Ռուսաստանի մասին արտահայտվում էր հաշվողական ոգով և հանդես էր գալիս ՆԱՏՕ-ին և այլ դաշինքներին հասիագրված քննադատությամբ, արձանագրում է թերթը։ Սակայն պաշտոնակայությունից հետո նա նշանակեց մի շարք հանգուցային օգնականների, որոնք Կրեմլի նկատմամբ կոշտ ուղերձի կողմնակիցներ են, ինչպես թվում էր սկզբում, նրանց տեսակետները տարբերվում էին նախագահի հայացքներից։ Թրամփը ինքն էլ սկսել է ավելի շատ խոսել աջակցություն ՆԱՏՕ-ի, մասնավորապես անցած շաբաթ կոնգրեսին հղած ուղերձում։ Հանրապետականները ներկայացրել են առողջապահական նոր բարեփոխումը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հանրապետականները հրապարակել են օրինագիծ, որի օգնությամբ մտադիր են փոխարինել նախկին նախագահ Բարակ Օբամայի առողջապահական բարեփոխումը։ Հանրապետական առաջարկի առանցքային կետը հանդիսանում է ֆիզիկական անձանց և գործատուների նկատմամբ տուգանքների անհապաղ չեղարկումը բժշկական ապահովագրության բացակայության համար։ Ծրագրվում է հարկային նվազեցումներ ֆիզիկական անձանց և գործատուներին ապահովագրության ձեռքբերման համար։ Նախկին բարեփոխման հետ կապված հարկերի մեծ մասը նախատեսվում է չեղարկել 2018 թվականի հունվարի 1-ից։ Մենք փորձում ենք փոփոխություններ մտցնել ապահովագրության մասին օրենքում, որ մարդիկ ընտրություն ունենան, որը թույլ կտա առաջ ընթանալ։ Մենք աջակցում ենք նրանց հարկային արտոնություններ տրամադրելով։ Դա թույլ կտա կարիքավորներին ապահովագրություն ստանալ, որը կտարածվի նաև նրանց ընտանիքների վրա, ասել է կոնգրեսական Գրեգ Վոլդենը։ Վելուցաբան Լերի Լևիթը կարծում է, թե առաջադրված ծրագիրը չի ազդի կարիքավորների համար նախատեսված Մերիքե ծրագրի վրա, որը Նահանգներում արդեն իրացվում է շուրջ 50 տարի, ասել է նա։ Օբամակերի չեղարկումը շատերի դժգոհությունն է հարուցել, սակայն նոր ծրագիրն էլ փողզիչում չէ։ Սա հանրապետականների առաջին առաջարկն է, որը այնուհետև պետք է անցնի կոնգրեսի պալատների միջև տևական բանավեճերի և համաձայնեցման ընթացակարգ։ Ինչպես սպասվում է, կոնգրեսի երկու պալատներում դեմոկրատական փոքրամասնությունը թեժ դիմակայություն կցուցաբերի հանրապետականների գործողություններին։
Պաշտպանության նախարարությունը եւ ամերիկյան ռազմածովային ուժերի քնչական վարչությունը հետաքննում է համացանցում հրապարակված կին զինծառայողների մերկ լուսանկարների մասին հաղորդագրությունը։ Facebook-ի Marines United անունով էջում հրապարակվել են ծառայության ժամանակ արված կին զինծառայողների լուսանկարներ։ Էջը սոցցանցում ունի շուրջ 30 000 հետևորդ, որոնց թվում են գործող ծովային հետևակներ, ռազմածովային ուժերի աշխատակիցներ։ Ներկայում լուսանկարները այդ ջից արդեն ջնջվել են։ Ծովային հետևակի կորպուսի հրամանատար գեներալ Ռոբերտ Նելլերը հրաժարվել է մեկնաբանել հետաքննության ընթացքը, սակայն դատապարտել է տեղի ունեցածը։ Ծովային հետևակի կորպուսի մեկ այլ ներկայացուցիչ հայտնել է, որ առնվազն մեկ աշխատանքից ազատվել է աշխատանքից լուսանկարների հղումը տարածելու համար։ Յոսեմիթի ազգային արգելոցի Hawthorne Village Camping-ում 21-ամյակին է մահացել, երբ նրա վրա ծառ է տապալվել։ Դեպքը տեղի ունեցել նախկինում Curry Village անունը կրող տարածքում։ Կիրակի առավոտյան ժամը 11-ի սահմաններում ծառը ընկել է կնոջ վրանի վրա։ Այգու ներկայացուցիչ Scott Gateman-ի փոխանցմամբ կինը տեղում մահացել է։ Հայտնի է, որ նա կենտրոնական Կալիֆոռնիայի Սիրիս քաղաքի բնակչուհի է, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Պատճառը կիրակի առավոտյան արգելոցի տարածքում մոլեգնած փոթորիկն է եղել։ Միջադեպից հետո ռեյնջերները փակել են կեմպինգը և զբոսաշրջիկներին հրահանգել լքել տարածքը։ Ցերեկը միայն եղանակային պայմանները բարելավվել են և կեմպինգը բացվել է։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Փոթորիկներ Քանզասում։ Փոթորիկները և պտտահողները զգալի վնաս են հասցրել Քանզաս Սիթիին, որտեղ անցած գիշեր տեղատարապ անձրևներ և ուժգին քամիներ են եղել։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ փոթորիկների պատճառով ավիրացությունների մասին տվյալներ են ստացվել մետրոյի տարածքում և հարակից շրջաններում։ Լրջորեն տուժել են Օք Գրովը և Սմիթվիլը, նաև Ջանսոն Քաունթի օդանավակայանը Օլետ քաղաքում։ Որոշ շրջաններում քամիները փոկել են տանիքները և շենքերի պատերը, տապալել տասնյակ ծառեր և սյուներ, վնասել կայանված մեքենաները։ Ազգային օդերևութաբանական ծառայության տվյալներով պտտահողմերը վնասներ են հասցրել նաև Քերալթանին, իսկ Լիվուդ բնակավայրում իշխանությունները տասնյակ տների մասնակի վնասվելու ազանգեր են ստացել։ Նախնական տեղեկություններով զոհեր և ծանր վիրավորներ չկան։ Մեկ տասնյակից ավելի մարդ թեթև վնասվածքներ են ստացել, նրանց արդեն բուժօգնություն են ցուցաբերել։ Քանզասում 100 000 բաժանորդներ մնացել են առանց էլեկտրականության։ Տեղական արտակարգ ծառայությունները կարողացել են վերականգնել մեծ մասի էլեկտրամատակարարումը, սակայն դեռ 23 000 մարդ մնում է առանց հոսանքի։ Թորնեդոները անցել են Դագլես, Ջանսոն, Ջաքսոն և Լիվենվորթ քաունթիներով։ Այս պայդրության վտանգը արդեն անցած է, բնակիչները կարող են լքել ապաստարանները, իսկ իշխանությունները պարզում են հաստված վնասի չափը։ Մոսիկանությունը հետաքննում է Բուենա Փարկում առանձնատներից մեկի հետնամբակում մարդկային մնացորդներ հայտնաբերելու դեպքը։ Մոսիկանության փոխանցման մնացորդները հայտնաբերել են նախորդին երեկոյան 8200 Commonwealth Avenue հասեյում, Ինդիանա փողոցի մոտ։ Տանտերը բակում փոս է փորել և գտել է մնացորդները և անհապա ահազանգել է իրավապահներին, ասել է սերժանտ Մայք Լովչիկը և հավելել, թե մնացորդները մարդու են պատկանել։ Առանձնատունը կառուցվել է 1930-ական թվականներին և քննիչներին տևական հետաքննություն է սպասվում։ Հարևանների խոսքով տարածքը նախկինում գյուղատնտեսական հողատարածք է եղել, ապա տուն են կառուցել։ Հայտնաբերված մնացորդների սեռը և մահվան պատճառը հայտնի չեն, նշանակվել է փորձաքննություն։ Կալաբասասի բնակչուհին մեղադրվում է դեռահասների հետ սեքսի մեջ։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ 40-ամյա Ջինա Ուեսբերգը ձերբակալվել է և նրան դեռահասների հետ սեռական հարաբերությունների մեջ մտնելու դեպքերով 13 դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Նրա ամուսինը հայտնել է, թե ամուսնալուծության համար հայց է ներկայացրել դեռ նոյեմբերին, երբ տեղեկացել է կնոջ վարքի մասին։ Ուեսբերգը ձերբակալվել է և նույն օրն էլ $695,000 գրավի դիմաց ազատ է արձակվել։ Նա դատարանի առջև է կանգնելու մարտի 23-ին։ Քննիչները որոնում են կնոջ հնարավոր այլ զոհերի, հետաքննությունը շարունակվում է։ Լոս Անջելեսում այսօր քվեարկություն է կայացել, մասնավորապես ընտրողները քվեարկել են առաջադրված S և H առաջարկների Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի մի քանի անդամների
դպրոցական խորհրդի և քաղաքապետի ընտրության համար։ Քաունթի էջ առաջարկը հնարավորություն կտա հարկեր մտցնել անտուններին կացարաններով ապահովելու համար։ Վաճառքներից 40 սենտ հարկը թույլ կտա 3.55 միլիարդ դոլար հավաքել Լոս Անջելեսի անտունների համար։ Հարկերի տոկոսադրույքը հասնելու է 9%, իսկ որոշ շրջաններում մինչև 10% և շարունակվելու է մինչև 10 տարի։ Որպեսզի առաջարկը ընդունվի, անհրաժեշտ է, որ ընտրության մասնակիցների 2/3 կողմ քվեարկի։ Լոս Անջելես քաղաքի այս առաջարկը նոր սահմանափակումներ է մտցնելու խոշորածավալ ծրագրերի համար, ներառյալ 2 տարով անշարժ գույքի համար, որոնք հատուկ հաստատման կարիք ունեն։ Քաղաքապետ Էրիկ Գարսեթին առաջադրվել է վերընտրվելու համար։ Ըստ վերլուծաբանների, քաղաքում արդեն երկրորդ տարին անընդմեջ հանցավարության մակարդակի և անտունների թվի աննախադեպ աճ կա, իսկ բնակարանային վարձերը այնքան են բարձրացել, որ Լոս Անջելեսի բնակիչների 60%-ը չի կարողանում վճարել այն։ Քվեարկության արդյունքները կհաղորդենք վաղվա մեր թողարկմանը։ Բողոքի ակցիա սահմանապահ ծառայության դեմ։ Մոտ 100 մարդ 3 հավաքվել են Լոս Անջելեսի կենտրոնում գտնվող իմիգրացիոն դատարանի մոտ բողոքի ձայն բարձրացնելու ապօրինի ներգաղթյալների ձերբակալության դեմ։ Նրանք պահանջել են ազատ արձակել Ռամուլո Ավելիկա Գոնզալեսին, որին ժամանակապահ և մաքսային ծառայությունը ձերբակալել է և մտադիր է արտաքսել երկրի տարածքից։ Գոնզալեսը Միացյալ Նահանգները եկել ապօրինի։ Նա մեղադրվում է մի վթարի մեջ և 2013-ից հետո չի ներկայացել իր կարգավիճակի մասին դատական լսումներին։ Ընտանիքի պնդմամբ իրենք Ամերիկայում ապրում են արդեն 25 տարի և աշխատել են ֆաստֆուդի բիզնեսում։ Գոնզալեսի 4 երեխաներն էլ Միացյալ Նահանգների քաղաքացիներ են։ Նրան ձերբակալել են անցած շաբաթ, երբ իր դստերը դպրոցից տուն էր տանում։ Ձերբակալության պահին նրա երեխայի լացի տեսանյութը մեծ տարածում է ստացել սոցիալական ցանցերում։ Տղամարդը բարձրացել է շենքի տանիք և հրաժարվել է ցացիչնել։ Միայն վարտիկով մի տղամարդ 3 բարձրացել է շենքի տանիք և հրաժարվել է ցացիչնել, խաթարելով հասարակական կարգը։ Դեպքը տեղի ունեցել Hawaiian Gardens-ում, 22000 Hawaiian Avenue հասեում գտնվող բնակելի շենքում։ Los Angeles County Sheriff-ի գրասենյակի փոխանցմամբ տղամարդը այդ վիճակում երեկոյան ժամը 7-ի սահմաններում բարձրացել է տանիք, ցած նետել տանիքի կղմինդրե կտորները, իսկ ոստիկանները փորձել են օգնել նրան, որ իրեն և այլոտ չվնասի։ Ժամանած հրշեջները շենքի տակ հատուկ անվտանգության բարձիկներ են տեղադրել։ Ըստ իրավապահներին, նրան որոնում էին դատավճրի պայմանները չկատարելու մեղադրանքով։ Միայն կեսգիշերին մոտ իրավապահներին հաջողվել է ցած իջեցնել տղամարդուն և տեղափոխել ոստիկանատուն, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներանց և կծանոթանանք հայաստանյան և միջազգային լրահոսին։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Windsor Gardens Healthcare Center of the Valley-ն որակավորված բուժօգնության եւ վերականգնողական խնամքի կենտրոն է, որտեղ սպասարկումը իրականացվում է ջեր եւ հարմարավետ մթնոլորտում։ Մենք առաջարկում ենք վերականգնողական ծառայությունների լայն ընտրանի, ներառյալ ֆիզիկական եւ արհեստավարժ թերապիան, հետվնասվածքային եւ հետվիրահատական խնամքը։ Մենք ներկայումս որոնում ենք մասնակի դրույքով գրանցված բուժկուրերի, որոնք կիսում են խնամքի եւ կարեկցանքի, ազնվության եւ ինտեգրման արժեքները։ Թեկնածուները պետք է ունենան խնամքի գործող որակավորում կամ առեն գրանցված բուժկուրերի ծրագրի հաստատում Կալիֆոռնիայում աշխատելու արտոնագիր եւ վավերական CPR արտոնագիր։ Մեր հաստատությունը գտնվում է Կալիֆոռնիայում, Նորթ Հոլիվուդում։ Windsor-ը ձեր տան մոտ է։ Մենք հրախուսում ենք ձեզ կապվեք, համեցեք հարցազրույցի մեր ընտանիքի լիիրավ անդամը դառնալու համար։ Երևանի Արմենիա բուժկենտրոնում գտնվող Սաստան ծրեր խմբին սնունդ հասցնելու մեջ մեղադրվող Արթուր Սարգսյանի հացբերողի վիճակը բավարար է։ Այս մասին հայտնել են Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքից։ Արթուր Սարգսյանը այսօր վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել է հիվանդասենյակ։ 25 օր տևած հացադուլից հետո Արթուր Սարգսյանը համեմատաբար կազդուրվել է, բայց բժիշկների պնդմամբ դեռ պետք է մնա բժիշկների հսկողության տակ։ Նրա խոսքով իրեն արդեն լավ է զգում, ինքնազգացողությունը բավարար է, կարողանում է նորմալ սնվել։ Հիշեցնենք, որ հաց բերող Արթուր Սարգսյանի խափանման միջոցը մարտի 6-ին դատախազի որոշմամբ փոփոխվել էր, նա դատապարտյաների հիվանդանոցից տեղափոխվել էր Արմենիա բժշկական կենտրոն։ Տեսախցիկը ֆիքսել է, ինչպես են Վանանձորում անհայտ անձինք պոկում ելք դաշինքի քարոշական պաստառը։ Դաշինքի շտաբի տրամադրված տեսանյութում երևում է, որ երկու երիտասարդ գիշերը մոտենում են Վանանձորի Տիգրան Մեծի պողոտայում գտնվող ելքի շտաբից ոչ հեռու գտնվող շինության վրա փակցված պաստառին և պոկում այն։ Դեպքը տեղի ունեցել մարտի 6-ի լույս 7-ի գիշերը։ Ելք դաշինքը տեսագրությունը տրամադրել է ոստիկանությանը։ Նշենք, որ ելք դաշինքին պատկանող գովազդային պաստառներից մեկն էլ անհայտ անձինք ներկել են սև ներկով, փակելով պաստառի վրա պատկերված պատգամավոր Էդմոն Մարուկյանի դեմքը։ Երկու դեպքում էլ թիրախը եղել է Էդմոն Մարուկյանը։ Ցուցապաստառի վրա փակված ելք դաշինքի մյուս առաջնորդների Արամ Զավենի Սարգսյանի և Նիկոլ Փաշինյանի նկարները անվնաս են մնացել։ Հայաստանի քաղաքացիները ապահ երկրների մյուս քաղաքացիների համեմատ ավելի հաճախ են խախտում Ռուսաստանում ճանապարհային երթևեկության կանոնները։ Համաձայն Ռուսաստանի ճանապարհային երթևեկության անվտանգության պետական տեսչության 2016 թվականի տվյալների գրանցվել է Հայաստանի քաղաքացիների կողմից ալկոհոլ օգտագործված վիճակով մեքենա վարելու 901 դեպք, առանց վարորդական իրավունքի հարբած մեքենա վարելու 148 դեպք, բժշկական զնությունից հրաժարվելու 1061 դեպք, 137 դեպք առանց վարորդական իրավունքի բուժզնումից հրաժարվելու վերաբերյալ 81 դեպք, երբ վարորդը հրաժարվել է մեքենան կանգնեցնել տեսուչի հրամանով։ Բացի Հայաստանի քաղաքացիներից, Ռուսաստանում ճանապարհային երթևեկության կանոնները ավելի հաճախ են խախտում Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի, Ղրղստանի քաղաքացիները։ Հարավային Կորեայում հակահրթիռային համակարգ են տեղադրում։ Ամերիկան սկսել է հակահրթիռային պաշտպանության առաջին բաղադրիչների տեղակայումը Հարավային Կորեայում։ Հյուսիսային Կորեայի շարնակվող սադրիչ գործողությունները, այդ թվում 3 մի քանի հրթիռների արձակումը, միայն հաստատում են
մեր անցյալ տարվա որոշման ճշմարտացիությունը։ Հարավային Կորեայում թատ տեղակայելու վերաբերյալ հայտարարել է զինված ուժերի խաղաղօվկիանոսյան հրամանատարության ղեկավար ծովակալ Հերի Հերիսը։ Համակարգի տեղակայումը կավարտվի 1 կամ 2 ամսում, այն կսկսի գործել արդեն ապրիլին։ Այն նախատեսված է միջին հեռահարության հրթիռներ որսալու համար։ Հյուսիսային Կորեան 2 շաբթի օրը 4 բալիստիկ հրթիռների արձակումը անվանել է Ճապոնիայում ամերիկյան բազաներին հարվածելու զորավարժություն։ Կիմ Չեն Ընը անձամբ ներկա եղել հրթիռների արձակմանը և հիացել երկնքում հրթիռների թողած հետագծով։ Հրթիռների արձակումը հարուցել է միջազգային հանրության վրդովմունքը։ Ամերիկան և Ճապոնիան պահանջել են ՄԱԿ-ին անվտանգության խորհրդի նիստ հրավիրել։ Փետրվարի 3-ին Հարավային Կորեա կատարած այցի ընթացքում Պենտագոնի նոր ղեկավար Ջեյմս Մաթիսը հայտարարել է, որ Ամերիկայի դաշնակիցների վրա Հյուսիսային Կորեայի կողմից հարձակման ցանկացած փորձ ջախջախիչ պատասխան կստանա։ Ուրուգվայի խորհրդանի պատգամավոր Վալտեր Վերին դարձել է նոր օրինագծի հեղինակ, որը նախատեսում է քրեականացնել հայոց ցեղասպանության ժխտումը։ Օրենսդրությունը մասնավորապես նախատեսում է փոխել Ուրուգվայի քրեական օրենսգրքի 149-րդ հոդվածը և քրեական պատիժ սահմանել այնպիսի ողբերգական իրադարձությունները հերքելու համար, ինչպիսիք են հայոց ցեղասպանությունը, Հոլոկոստը, ինչպես նաև Կամբոջիայի և Ռուանդայի ցեղասպանությունները, գրում է ուրուգվայական պարբերգը։ Օրինագիծը նախատեսում է ցեղասպանությունների փաստը հերքելու համար քրեական պատիժ սահմանել ազատազրկման տեսքով 3-ից մինչև 24 ամիս։ Նշենք, որ Ուրուգվայը աշխարհում առաջինն է ճանաչել և դատապարտել Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած հայոց ցեղասպանությունը։ Իտալիայի ոստիկանությունը ֆուտբոլային խուլիգանությանը հակազդելու գործողության ժամանակ ձերբակալել է 26 երկրպագուի, ովքեր ուղղակի մարզադաշտում զբաղվել են թմրանյութերի վաճառքով։ Հետաքննության արդյունքում պարզվել է, որ ագրեսիվորեն տրամադրված խումբը տարածել և ընդունել է թմրանյութեր այն բանից առաջ, երբ խաղերից հետո կազմակերպել է հանկարկություններ և բախումներ։ 11 երկրպագու վերցվել են հսկողության տակ, մնացածը գտնվում են տնային կալանքում։ Գործողությունը կատարվել է Բերգամո քաղաքում և նրա ծայրամասերով։ Իրաքում հսկողության տակ են առել Մոսուլի կառավարական շենքը։ Իրաքի կառավարական ժերի ու կազմավորումները Իսլամական պետություն խմբավորման զինյալներին դուրս են մղել Մոսուլի գլխավոր կառավարական շենքից։ Այդ մասին հայտնել է Իրաքի ներքին գործերի նախարարության էլիտային ստորաբաժանման մամուլի քարտուղար Աբդել Ամիր Ալ-Մուհամեդաուին։ Նրանք ոչնչացրել են Իսլամական պետության տասնյակ զինյալների, ասել է ուժայինների ներկայացուցիչը։ Երկրի մեծությամբ երկրորդ այս քաղաքի ազատագրման ռազմարշավը սկսվել է անցյալ տարվա հոկտեմբերի 17-ին։ Հունվարի վերջին հաջողվեց իշխանությունների հսկողության տակ վերադարձնել արևելյան Մոսուլը, իսկ փետրվարի 19-ին վարչապետ Հեյդար Ալ-Աբադին տվեց արևմտյան Մոսուլի վրա հարձակման մեկնարկը։ ՄԱԿ-ի տվյալներով քաղաքի ելուզակային գազմավորումների կողմից դեռևս վերահսկվող այս մասում բնակվում է ավելի քան 700 000 մարդ։ Իսլամի զինյալների դեմ գործողության սկսվելուց ի վեր Մոսուլի արևելյան և արևմտյան թաղամասերից իրենց տները հարկադրված են եղել լքել գրեթե 200 000 բնակիչներ։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտնել է, որ աշխատանք է տանում այնպիսի համակարգ ստեղծելու վրա, որը մրցակցություն կստեղծի դեղագործական արդյունաբերությունում և կհանգեցնի գների իջեցման։ Ես աշխատում եմ նոր համակարգի վրա, որտեղ կլինի մրցակցություն դեղագործական արդյունաբերությունում։ Ամերիկացիների համար գները կլինեն իապես ցածր, գրել է նա իր Թվիտերում։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Թրամփը ամերիկյան դեղագործական ընկերություններին կոչ է արել իրենց արտադրությունները վերադարձնել Միացյալ Նահանգներ, որպեսզի իջեցվեն դեղերի գները, նրանց խոստանալով արտոնված ռեժիմ։ Կալիֆոռնիա նահանգում փորձարկվում են ինքնակառավարվող առաջին ավտոբուսները, որոնք չունեն վարորդի միջամտության համար անհրաժեշտ մասեր։ Պիլոտային ծրագիրը իրականացվում է Սան Ֆրանցիսկոյում։ Ավտոբուսները, որոնցից ամեն մեկի գինը $250,000 է, ստեղծվել են ֆրանսիական մասնավոր Easy Mile ընկերության կողմից և նախատեսված են 12 ուղևորի համար։ Մասնագետների խոսքերով փոխադրամիջոցը հատուկ զգայականների շնորհիվ ֆիքսում է ճանապարհին տեղի ունեցած ցանկացած
փոփոխություն եւ արագ արձագանքում հարկ եղած դեպքում կանգառնում։ Հայտնի է, որ փորձարկումը կտևի մի քանի ամիս։ Ինքնակառավարվող ավտոբուսները շահագործման կհանձնվեն 2018 թվականի սկզբին։ General Motors-ը 2.2 միլիարդ դոլարով վաճառել է Opel-ը եւ Vauxhall-ը։ Ֆրանսիայի PSA ավտոմոբիլային կոնցեռնը պաշտոնապես հայտարարել է 2.2 միլիարդ եվրոյով Միացյալ Նահանգների General Motors-ի, Գերմանիայի Opel-ի եւ Մեծ Բրիտանիայի Vauxhall-ի եվրոպական ստորաբաժանումների ձեռքբերման մասին։ General Motors Corporation-ը եւ PSA Group-ը այսօր հայտարարում են համաձայնագրի կնքման մասին, որին համապատասխան GM Opel Vauxhall մասնաճյուղը եւ GM Financial-ի եվրոպական մասը միանում է PSA խմբին։ Այն գործարքավարության շրջանակներում, որն այդ ակտիվները գնահատում է համապատասխանաբար 1.3 միլիարդ եվրո և 0.9 միլիարդ եվրո, նշված է հայտարարության մեջ։ Ավելի վաղ GM-ը հայտարարել էր, որ եվրոպական ստորաբաժանումները 2016 թվականին 257 միլիոն դոլարի չափով վնասներ են բերել։ 2000 թվականից ամերիկյան ավտոհսկան ընդհանուր առմամբ հին աշխարհում կորցրել է ավելի քան 15 միլիարդ դոլար, ինչպես ընդգծել են ֆինանսական ընկերությունում, այդ գործարքի հաշվին PSA-ը կդառնա մեծությամբ երկրորդ ավտոարտադրողը Եվրոպայում, աշխարհամասի շուկայում իր բաժին ավելացնելով մինչև 17%։ Opel-ի և Vauxhall-ի ներուժի հետ PSA-ի հնարավորությունների սինթեզը ֆրանսիական կոնցեռնին թույլ կտա զգալի խնայողության հասնել գնումների, արտադրության և գիտահետազոտական աշխատանքների բնագավառում։ Opel-ը և Vauxhall-ը պլանավորում են անվնասաբեր մակարդակ հանել մինչև 2020 թվականը։ Uber-ը հատուկ ծրագրային ապահովում է օգտագործում, որը հնարավորություն է տալիս պատվերներ չընդունել պաշտոնյաներից, ոստիկաններից և իշխանության այլ ներկայացուցիչներից այն քաղաքներում, որտեղ ընկերության գործունեությունը արգելված է կամ նրա նկատմամբ հետաքննություն է տարվում։ Համակարգի գոյության մասին The New York Times 13 հայտնել է Uber-ի մի քանի նախկին և ներկա աշխատակից։ Uber տաքսի ծառայությունը արդեն մի քանի տարի օգտագործում է Grable համակարգը, որը հավաքում է հաճախորդների անձնական տվյալները և վերլուծում է դրանք։ Ընկերությունում պնդում են, որ Grable-ը օգնում է պայքարել անբարեխիղճ հաճախորդների դեմ, որոնք խախտում են ծառայությունների տրամադրման կանոնները։ Grable-ը տեղեկություն է հավաքում ինչպես Uber հավելվածից, այնպես էլ այլ ռեսուրս ներից։ Մասնավորապես ծրագիրը վերլուծում է հասցեները, առանձնացնելով շրջանները, որտեղ գտնվում են վարչական շենքերը։ Հետո Uber-ի աշխատակիցները վերլուծում են, ինչպես է հավելված օգտագործում այդ գոտում գտնվող մարդը։ Արդյունքում, եթե մարդը Grable-ում սահմանվում է որպես իշխանությունների հետ կապ ունեցող, Uber-ի հավելվածը ցույց է տալիս, այդ պահին ազատ մեքենաներ չկան կամ հավելվածի հիմնական էկրանը փոխարինում է կեղծով։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։